Սիրո համաշխարհային մայրաքաղաք Փարիզում հնչեցին տարվա լավագույնների անունները։ Գառնիի օպերայի արքայական կամարների ներքո Պրեստիժ միջազգային մրցանակաբաշխությունը երրորդ անգամ համախմբեց հայերին, որոնք աշխատել, գրանցել են հաջողություններ, նպաստել Հայաստանի զարգացմանն ու դարձել ոլորտում առաջատար։ Հայաստանի մանրածախ առևտրի ոլորտում արդեն 30 տարի իր որակյալ եւ բարձրակարգ սպասարկման, սպառողական ճիշտ կիրթ մշակույթի ձևավորման եւ տարածման գործում ունեցած բացառիկ ներդրման համար։ ՍԱՍ-ը ճանաչվեց տարվա լավագույն սուպերմարկետ։ ՍԱՍ Գրուպը 1995-ին հիմնադրել են Արամ եւ Արտակ Սարգսյանները, որդեգրելով «Նվաճելով բարձունքներ» կարգախոսը։ ՍԱՍ սուպերմարկետների համահիմնադիր Արամ Սարգսյան, մեր հաջորդ մրցանակակիրը տարվա հեղինակություն 2025 անվանակարգում։ Մրցանակը 30 տարվա աշխատանքի արդյունքն ու գնահատականն է։ Որպես սննդի ներմուծման առաջատար ընկերություն, ՍԱՍ Գրուպը տարիների ընթացքում ընդլայնել է գործունեության աշխարհագրությունը, գործակցել աշխարհահռչակ մատակարարների, արտադրողների հետ, Հայաստան ներմուծելով ոչ միայն բարձրորակ արտադրանք, այլ նաև ապրելու, սնվելու, կյանքը վայելելու նոր մշակույթ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ժյուրիի անդամներին, փորձագետներին բարձր վստահության համար, ինչպես նաև Պրեստիժ մեդիային։ Միջազգային մրցանակաբաշխությանը ներկա են գիտության, կրթության, արվեստի, բժշկության, արդյունաբերության, շինարարության ոլորտի ներկայացուցիչներ։ Մրցակցությունը թեժ էր սուպերմարկետների ոլորտում։ Ոլորտում առաջինը լինելու ժյուրիի գնահատականը ՍԱՍ Գրուպի համար սպասված էր։ Որովհետև ՍԱՍ Գրուպի անձնակազմը, ՍԱՍ սուպերմարկետների աշխատակիցները ամենօրյա 24/7 ռեժիմով փորձում են անել անհնարինը, որպեսզի մեր բոլոր հաճախորդները կարողանան գոհ եւ շնորհակալ հեռանան մեր սուպերմարկետներից։ Քայլել ժամանակին համընթաց, զարգանալ, ստեղծել նորը, լինել տարբերվող։ Սա է ՍԱՍ Գրուպի գործունեության համար սահմանված նշաձողը։ Փորձում ենք բավարարել նաև մեր հաճախորդների պահանջները։ Այս պահին գործում է 10 սուպերմարկետներ եւ ապագայում ունենալու ենք նորերը։ ՍԱՍ Գրուպի համար նոր մրցանակը հաճախորդների վստահության վկայությունն է, նաև առաջ շարժվելու նոր մեկնակետ։